բազմաթիվ են խնդիրները, հա, այստեղ չէ, ասել իմացան, որ 124 միլիոն քաղաքացի օր են նշում, ամեն ինչ մեր երկրում հարց է լուծելա, հիմա քաբաբ խորովածով խաշով, խաշի սեզոնն անցելա, ոնց որ 124 միլիոն տրամադրելա կառավարությունը, որ քաղաքացի օր նշում, բայց նույն Փաշինյանը չէ, որ ազգային ժողովի բարձրագույնից է որ ընդդիմադի պատգամավոր էր, այդպես սրտաճմնի բարեր էր ասում, մեր տատիկ պապիկները լիսյաներ ունեն, այս կառավարությունը արդյունավետ չի ծախսում, պարոն Փաշինյան ջան, այս մի տատիկ պապիկներն էս կշտացրել, որ 124 միլիոնը քաղաքացի օր էս նշում, պրազդիկտերա որ անում ես, այդ 124 միլիոն տատիկ պապիկների լիսյաների փակելու վրա ծախսեիր, այդ 124 միլիոնը Ապրիլյան պատերազմի հերոսների ընտանիքներին տայիր, այդ 124 միլիոնը մանկատներին տայիր, այդ 124 միլիոնը ծայանոցներին տայիր, դու էլ լացաստում ազգային ժողովի, երբ որ պարպատգամավոր էիր, բայց ու մոռացար ես կամ շուտ, ուզեմ ավարտելով խոսքս, ավելի եզրափակելով, հետո կասենք հարցերին, նշեմ, որ այս մեկ տարին ընդամենը ՍՊԻ-ի և ՑԻԿ-ի և Սուրբ Սպասումների մեկ տարի էր, Փաշինյանն ասում էր 800 միլիոն դոլարով բյուջեն պետք է լցնեմ, դες հարց եմ տա, 800 միլիոն դոլարով բյուջեն լցվել է, տեսել եք, ասում է գողանում են, լապում են, ես հիմա չեմ ուզում վիճարկեմ, լապում են, գողանում են, շատ կարևոր մեսիջ եմ ուզում տա, երբ այն ժամանակ, եթե հիմա, եթե վաղ ասել եմ, ով պետական բյուջեից, ով բանակից, ով հանրությունից, ով ժողովրդից, մի կոպեկ պետ բյուջեից կերել է, նա պետք է օրենքով դիտ դատապարտվի, հանցագործեք ուսակցական պատկանելություն չունի, որ չասեք, Շարմազանովը պաշտպան, չէ, Շարմազանովը ոչ մի բան չի պաշտպան, թողնեմի դատարանի որոշում, դատարանը կորոշի, ներվեմ օրենքին, բայց ասում են գողացել են, լափել են, թալանել են, հիմա թալանել են, հիմա այս մի տարի է Փաշինյանն է, այ եթե չեն թալանում, կամ եթե նախկինում թալանել են, այդ չթալանած փողն ուր է, երեքեք չան, եթե նախկինում են հանրապետականները, բոբոները դրած թալանել են, իրանք էլ այսօր կուկուշներն եկել են, մի տարի է իրանք, այդ չթալանածը պետք է տարբերություն ներեվա, չէ, ուր է, տեսել եք այդ չթալանածը, ուրեմն երկու ճանապարհ կա, կամ նախկինում թալան չի եղել, կամ էլ հիմա ոչ ավելի պակաս թալանատերի ունեն, եւ որպեսզի դուք ինձ չմեղադրեք, որ որևէ դրական առաջընթաց չեմ նկատում մեկ տարվա կառավարության աշխատանքում, ասեմ, որ այո, դրական առաջընթաց կա, դրական առաջընթացը կապված է մեր մարզիկների հետ, դրճեց մեծանամարտիկ ելնում մեր ամիշները մեդալներ նվաճեցին Եվրոպայի առաջնությունում, նույնիսկ իմ քայլի պատգամավոր Արսեն Ջուրֆալակյանը բրոնզե մեդալակերի դարձավ, ես շնորհավորում եմ մեր հարգելի Արսեն Ջուրֆալակյանին, դա Փաշինյանի կառավարության դեական նվաճումն է, բայց եթե լուրջ համեմատության մեջ դա նույն Արսենի նվաճումները Փաշինյանի ժամանակ, Երևանի ժամանակ, այն ժամանակ Արսենը աշխարհի չեմպիոն էր դառնում, հիմա Փաշինյանի ժամանակ ընդամենը բրոնզե մեդալակիր, այսքան է։